բացասական միտումներ կան ու այդ արձանագրումները միայն տեղի հանրային քաղաքական շրջանակներին է, չէ, տեսանք Համաշխարհային բանկի վերջին զեկույցը, ի վերջո արձանագրումները նաև միջազգային մակարդակով են։ Քաղաքական իրավիճակը ինչպես է փոխել Հայաստանի տնտեսական իրողությունները ու տնտեսական տեսլականը։ Նախ հստակ պետք է արձանագրեմ, երկրորդ կարծիք չի կարող լինել, որ այս ամենը ինչ որ գոյություն ունի տնտեսության մեջ, արտահանումների սահմանափակումները, դրանք առանձին ոլորտի ներկայացուցիչներ են, ձկնարդյունաբերողներ, գյուղմթերք արտահանողներ եւ այլն, սա հետևանք է ընդամենը։ Այս իշխանությունների ապաշնորհ քաղաքականության հետևանք։ Այսինքն, երբ իշխանությունները չեն գիտակցում, որ առանձին ապրանքատեսակներ գրեթե նախորդ տարիներին 99.9%-ով արտահանվել են Եվրասիական միության երկրներ, մասնավորապես Ռուսաստանի Դաշնություն, հիմնական առյուծի բաժինը, դա չգիտակցել եւ տնտեսվարողներին բերել այս վիճակի մեջ, դա ոչ այլ ինչ է, քան անպատասխանատու ապաշնորհ քաղաքականություն։ Սա հետևանք է։ Այո, մենք ունենք շատ բարդ իրավիճակ, երբ գյուղմթերք արտադրողները չեն կարողանում իրենց արտադրանքը արտահանել այն շուկաներ, որտեղ իրենք արտահանել են, եւ սա հետևանքները ընդհանուր հնարավոր կլինի գնահատել մի քանի ամիս անց, երբ վերջնական պատկեր կունենանք, թե մարդիկ ինչքան են տուժել, ասենք, աշխատավարձ չկարողանալ վճարելու արդյունքում, վարկերի պատճառով եւ այլն, բազմաթիվ գործոններ գոյություն ունեն եւ այսօր շարունակվում են այդ անպատասխանատու հայտարարությունները, մասնավորապես, ասենք, օրինակ, հանրայինի եթերում կառավարության աշխատակազմի ղեկավարի տեղակալը հայտարարում է, որ Եվրամիության երկրները արտահանվում են այնքան ապրանքներ, այնքան գյուղմթերք, որ նույնիսկ կարող է մեզ չհերիքել, սա ոչ այլ ինչ է, կամ ես չեմ կարող մեկնաբանել, կամ մեզ են ձեռքը առնում, կամ իրենք են այնքան անտեղյակ, որ իրենց են ծիծաղելի վիճակի մեջ դնում, չեմ կարող մեկնաբանել դա դիտավորություն է թե ինչ, ունենք այն ինչ ունենք։ Իսկ ինչ վերաբերում է մնացած էկոնոմիկայի նախարարի դեմքով կառավարության մյուս ներկայացուցիչները խոսում են այն մասին, որ մաքսատուրքերն են զրոյացվելու եվրոպական երկրներում, խոսում են այն մասին, որ ընթացակ կարգերը թույլտվությունների հեշտացվելու են, գիտեք, դրանք անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմաններ են, դրանով ընդհանրապես պահանջարկ չի կարող ձևավորվել, Եվրոպայում մեր արտադրանքին չեն էլ սպասում ընդհանրապես։ Այսինքն մաքսատուրքից ազատված ապրանքը դեռևս վաճառված ապրանք չէ։ Բացատրեմ ավելի մատչելի լեզվով։ Ենթադրենք ինքնարժեքը ծիրանի նստում է 1 կիլոգրամը 1000 դրամ կամ 1100 դրամ, այդ մաքսատուրքի զրոյացման արդյունքում կդառնա 1100-ը 1000 դրամ։ Հիմա թե դա պահանջարկ ձևավորում է, թե ոչ, հետևությունները թողնում ձեզ։ Իհարկե ոչ, չի կարող դա պահանջարկ ձևավորել եւ վերջին մեկ տարվա ընթացքում կառավարությունը արդեն ունի նմանատիպ որոշում, երբ պետական բյուջեից մեր հարկատուներից մի մասի հաշվին փոխհատուցվում է մեկ այլ մասի մաքսատուրքը, երբ իրենք արտահանում են ապրանքները դեպի Եվրամիության երկրներ, եւ դրանով գոյություն ունի վիճակագրություն, մեր արտահանման կառուցվածքը չի փոխվել, արտահանումը չի աճել գործնականում եւ հետեւաբար ամբողջ մի շարք այլ արտադրատեսակների մասով, եթե նույնիսկ մաքսատուրքերը դառնան զրո, դա պահանջարկ չի ձևավորելու։ Երեկ եթերներից մեկում ես նման միտք եմ հնչեցրել, նորից եմ ուզում այդ օրինակը բերել, պատկերացրեք երկու գործարար փորձում են ինչ-որ բիզնես հիմնադրել։ Հիմա մեկը մյուսին հարց է տալիս, ասում է՝ դու ինչ կարող ես անել մեր արտադրանքի վաճառքի համար կամ մեր բիզնեսի զարգացման համար, ասում է՝ լավ, էժան հաշվապահ կճարեմ։ Ասենք հաշվապահական ծառայությունը արժի X, ինքը երկու անգամ պակաս հաշվապահական ծառայություն է ճարել մի փայատերը։ Հիմա արդյոք դա ընդհանուր բիզնեսին առումով պահանջարկ կձևավորի թե ոչ, կարծում եմ ոչ, եւ հետեւաբար այն ինչ որ ասում են սուտ են խոսում բառից բուն իմաստով։ Արտադրանքը Եվրոպա հեշտ չի գնալու, դրա համար տարիներ են պետք եւ ամիսներ անց դուք կտեսնեք ինչ տեղի կունենա Հայաստանում։ Հիմա ձեզ այս սահմանափակումները քաղաքական ենթատեքստ ունեն, թե այնուամենայնիվ հայկական ապրանքը ունի որակական խնդիր, ինչպես Ռոսսելխոзнադզորը։ Իմ անձնական տեսակետը կարող եմ հայտնել բնականաբար, սա ունի միանշանակ, միայն ու միայն քաղաքական ենթատեքստ։ Ինչ Սելխոзнադզորի մասին է խոսքը, երբ մենք ԵԱՏՄ անդամ ենք, տարիներով այդ նույն ապրանքը արտահանվել է եւ որևէ խնդիր չի եղել, հիմա նոր խնդիր առաջացավ։ Ուղղակի մեր իշխանությունները բերել են այս մեր տնտեսվարողներին հասցրել են մի վիճակի, որ իրենք մտել են մատի ու մատանի արանքը, մատանու արանքին ժողովրդական բառերով ասեմ, կամ Հայաստանը տանում են դեպի աշխարհաքաղաքական բևեռների բախման կիզակետ։ Սրա արդյունքում այս ամբողջը տեղի ունեցավ։ Ռուսական կողմը նաև թուրքական գյուղմթերքի նկատմամբ որոշակի սահմանափակումներ դրել։ Այսինքն ենթադրելի է արդյոք այստեղից, որ ընդհանուր առմամբ է որակական ստուգումներ ոչ միայն Հայաստանի նկատմամբ։ Գուցե մասամբ դրա մեջ նաև լինի որակական ինչ-որ չափանիշներով պայմանավորված արգելք, բայց կարծում եմ նաև այլ պատճառ կարող է ունենալ, օրինակ շատ հաճախ փորձում են, չէ, հայկական գյուղմթերքը այլ երկրներով արտահանել, նման իհարկե դա շատ փոքր հավանականություն կա, դրան այդքան չեմ լուրջ վերաբերվում, բայց բոլոր դեպքերում Հայաստանի մասին կարող եմ հստակ մեկնաբանություն տալ, որ այո, ունի քաղաքական ենթատեքստ։ Ուրիշ պատճառ մի բան եկեք։ Որակական չափանիշները դրանք երկրորդական են։ Երբ մենք տեսնում ենք, որ գյուղատնտեսական արտադրանքի արտահանման եւ ընդհանրապես արտահանման խնդիրներ ունենք, երբ ընկերություններ են կապարակնքվում, փակվում, պարապուրդի մատնվում են մարդիկ եւ այլն, պետության ղեկավարը օրը մեջ վիդեոներ է տեղադրում, որտեղ հորդորում է քաղաքացիներին ՀԴՄ վերցնել։ Սա ինչ նպատակ ունի, այսինքն ինչ խնդիր է լուծում այդ ՀԴՄ-ներով, բյուջեի մուտքերի խնդիր ունենք այլևս, ինչ խնդիր է փորձում լուծել։ Ես կարծում եմ, որ ուղղակի մեր իշխանությունների պատկերացումները, ու բոլորի մասին չի խոսքս, ոչ էլ ուզում անուններ հնչեցնել, հիմա դա կլինի վարչապետը, թե մեկ այլ պաշտոնյա, շատերի մոտ պատկերացումները սահմանափակվում են տնտեսության վերաբերյալ ՀԴՄ-ով։ Այո, ՀԴՄ-ի միջոցով շրջանառությունը ավելի վերահսկելի է դառնում, գուցե բյուջեի մուտքերի խնդիր ունեն, բայց թիվ 1 խնդիրը տնտեսության մեջ դա սեփականության իրավունքի անձեռնմխելիության խնդիրն է, որը Հայաստանում իսպառ վերացել է, կարծեք։ Ամեն դեպքում հեծի հետ կապված սկսված գործընթացով սկսվել է եւ շարունակվում է։ Սա աբսուրդ է եւ աշխարհում չկան երկրներ, որ կարողանան մեզ պահին օրինակ բերել, որտեղ առանց դատական գործընթացների մարդու սեփականությունը միանգամից ճանաչում է իրենց բառերով կամ հանրային գերակաշա, կամ չգիտեմ ինչ, ազգայնացում անուն ինչ ուզում է դնենք, դրանից հարցի էությունը չի փոխվում։ Եւ տնտեսությունը կործանման տանելու ամենակարճ ճանապարհը դա սեփականության իրավունքի ոտնահարումն է։ Մնացած դրանք երկրորդական են, այդ ՀԴՄ եւ այլն, բնականաբար գուցե կա նաեւ բյուջեի համալրման խնդիր, կամ իրենց սահմանափակումները, իրենց պատկերացումները սահմանափակվում են ՀԴՄ-ով։ Ես տարիներ առաջ էլ եմ այդ մասին ասել, ՀԴՄ-ի մասին նոր չի խոսվում, 2018, 19, 20 թվականներից անընդհատ խոսում են ՀԴՄ-ի մասին, լուրջ հարցերը թողած։ Շնորհակալություն, պարոն Ֆարմանյան, եւ հաշվի առնելով այս գործընթացները, որոնք տեղի ունեցան հեծի նկատմամբ Արադ Ցեմենտի եւ մյուս ընկերությունները, որոնք հիմա կապարակնքված են, արդյոք ներդրողները չեն վախենալու, եթե այսպես ձևակերպենք, գանք Հայաստան եւ որևէ ներդրում անել, տեսնելով այս ամենը։ Բարդ մեկնաբանությունների անհրաժեշտություն չեմ տեսնում, միանշանակ Հայաստանից խուսափելու են, իհարկե խուսափելու են, որ մի լուրջ ներդրողը, երբ Սամվել Կարապետյանը, Գագիկ Ծառուկյանը չտարանջատենք, իրենք Հայաստանի խոշորագույն ներդրողներ են։ Աշխարհի ցանկացած երկիր երանի կտա, որ ունենա նման հայրենակից եւ կարողանա ներդրումներ ապահովել, որովհետեւ մեր առյուծի բաժինը ներդրում կոչվածի, դրանք արտաքին ներդրումները չեն, դրանք ներքին ներդրումներն են, մեր հայրենակիցների կողմից իրականացվող ներդրումները եւ իրականացվում է սեփականության նկատմամբ ոտնձգություն։ Բնականաբար սա իսպառ քայքայելու է մեր ներդրումային միջավայրը։ Դրա համար մեր նաեւ առաքելություն ունենք, ինչ են գնում ազգային ժողով։ Այս սրա մասին պետք է խոսալ անընդհատ։ Վերջին հաշվով մենք չունենք այդ հնարավորությունը, չենք ունեցել այդ հնարավորությունը մեր տեսակետը հայտնելու, նաև դրանով է պայմանավորված, որ մարզերում, երբ հանդիպումներ էինք ունենում, մարդիկ հավատում էին ամենաաբսուրդ բաների, որ օրինակ, չգիտեմ, Դոնբաս գնալու են կռվելու, երբ մենք գանք իշխանության կամ ենթադրենք եւ այլն եւ այլն։ Դրա համար հիմա նաև մենք նոր քաղաքական մշակույթ ենք բերում, մասնավորապես երեկ դուք երևի տեղեկացաք, որ կոմբայն ա նվիրաբերվել Սամվել Կարապետյանի կողմից բանում Ստեփանավան քաղաքում, այդ մարզերում, բնակավայրերում, նաև ամեն 5-րդ երեխա ունեցող ընտանիք ստանա բնական։ Այսինքն մենք մեր չափով մեր ծրագրերը շարունակելու ենք իրագործել, իրականացնել, մեր քաղաքացիների հետ հանդիպումների միջոցով գույքագրել բոլոր այդ խնդիրները։ Բնականաբար մենք կառավարություն չենք եւ համապետական նշանակության խնդիրներ կան, որոնք պետքա լուծվեն, երբ որ պետության ղեկը կլինի մեր մոտ, եւ մեր հանրությունը ուղղակի պետք է իմանա, որ իրենք իրենց մեծամասնությունը խաբված են եղել եւ սխալ որոշում են կայացրել։ Ես նույնպես։ Ցույց է։